Պետական դրոշի օրվա կապակցությամբ, որը նշվում է նոյեմբերի 9-ին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կիսվել է տեսանյութով. «Մեր դրոշը դա պայքարելու եւ հաղթելու վճռականություն է, անկախության պատմություն» խորագրով տեսանյութը տեղադրվել է նախագահի Facebook-ի էջում եւ YouTube-ում. Bizim bayrağımız bizim gurur mənbəyimiz. Bizim bayrağımız bizim canımızdır. Bizim ürəyimizdir. Eşk olsun Azərbaycan bayrağına.